Yeah.
Yeah,
Je vjeroslava učana zde rače sukinga gdje co je vor mjom? Nije pa to je vor pojevo prisrpo, až mi vidje vam graca nije. Oh,
javno slavi Denis. Amen. Իսուս անոց մտածում է, քիչ տալով սա,
ինչա ծերմդածածը, որ մեգը ավելի ջյուրնե, մեր քերը քեզիներված են ասելը, եյել եւ կանե ասելը, բայց պետք է գիտնակ թե մարդու որդին, եւ վիվրա մեր քերներն ու իշխանություն ունի, աբան տավալություն թարնալով սավ, քեզի եսեմ, եր արմայջը եւ բունըդ կնա, ամիջանես բոլորին դիմաց, անդամալույց ոտկի ելավ, արամ մահիջը, որ ուրա բարգածեր, եվ դունք կնաց աստված պարավորելով, բոլորն անապշեցան եվ բախով լեցվեցան, ես աստված կպարավորեին ասելով, այսօր հրաշալի պաներ դեսան։
Thank you.
Oh.
Thank you.
Խաղաղության իշխանը Եսայի մարդկային եսես իրեն իրեն, որովհետև մեզի զավակը ծնա, մեզի որդիմը դրվեցա, ըստանցելի խորհրդական հզոր Աստվածն է հավերժության հայրը և խաղաղության իշխանը. Խաղաղությունը սիրելի մեր քրիստոնյաներուս համար երկու դարբեր երեսներ ունի. Մեզի համար խաղաղության իշխանը հոգեկան խաղաղություն կբարգեւեր և խաղաղություն մարդոց ու աստծո միջև համելաշխությամբ ապրելու արդարության և փոխադարձ հարգանքով և սիրով. Մեսեք երեք ապրիլ 24-ը բոլորս հիշեցինք այդ բարդությունը, այդ իրականություն, որ մատահեցավ հայրը 6 տարիներ առաջ, և բոլորս քաջ գիտենք, այնպես ինչպես ուրիշ երկրներ երեք Ամերիկայի նախագահին ևս ստորագրեց այդ կարևոր թուղթը, թեև նախաբես անցած էր ցեղասպանության որոշումը Սենետին և Հավսենին միջև, և մեծամասնության նահանգներ ընդունած են հայոց ցեղասպանությունը, մնաց միայն նախագահի ստորագրությունը և երեք փակ, հազար փակ, որ ան ստորագրեց և Ամերիկան եղավ այդ երկիրներու ցանկին մեջ, որ ընդունած է հայոց մեծ եղելը. Այս նաև կարևոր բանը կա արտահայտելու մեզ, որ մեզ քրիստոնյաները մեր բանկության ընթացքին հայերս վերիվանումներ ապրեցան, չատ տեսան, բադերազմներ տեսան, բայց այսօր մեջ են հայրում 6 տարիներ մեր մերհավատիչ գործունեության պայքարեցան, մեր ցայները բարձրացուցին, և ահարասիք Քրիստոս երեկ եկավ ծելու մեզ, ով փոքրի հոտ, ինչու դվախնաս, համբեր է, և համբերողը դուք հաղթ է, մենք հայրուրեց տարիներ համբերեցին, և երեկ դարձեք թե այդ նախատասության մեջ վերջագետը ևս եկավ մեր երկրին կողմերը. Մենք հարաբերեցինք, հայրուր 6 տարիներ դրովեցինք զարգին ուր արդարության և խաղաղության իշխանի երեք մեր հիմքին ժպտաց հայ ժողովրդին, որ չատ տեսած է, գորուստ ունեցած է, վերջերս 44 օր բալերազ ունեցած, աստված երեք բոլորիս երեսին ժպտաց, և ասա ով զավակըս, չմորնաս ոտու գողքիտ խաղաղության իշխանը դա, չմորնաք երբեք, հարց չդակ աստուծոք է ուր է իր աստված, հայրում 6 տարիներ սպասեցին, բայց աստված պատասխանը վերաբերվեց. Երկրորդ երբ, խաղաղության մատակարարը Քրիստոս ինքն է, մենք մեզի հարցնան գիտենք, որ աստված բոլորիս բարգեւեր խաղաղությունը, երեք թեփքը եղավ, օրինակ նման աստված, իսկ այսօր ինչ է, որ դու գնես, ինչ է, որ ես գնեմ, որ այդ արդար երկով Աստծո իմաց դանդին և բաղանչեն մեր արդարը գրավում։ Գիտեք, ճամփան երկու կողմանի է, մենք ուզենք աստուծնել աստված Բուդդա, բայց երբ աստված յուրաքանչյուրի սկա և իր սրդերը զարգել, դու պատրաստ ես անոնդանալու այն ինչ, որ պետք է դաս, խաղաղության մատակարարն է Բուդդա խաղաղությունը, ծրի երկով, դու ինչ գնես կյանքի մեջ, սիրելի հույրերը եղբայրները,
վերջին երկ աստված խաղաղության առաջնորդն է։ Ծամոս 23-ի մեջ կգարթան, նույնիսկ եթե մահվան թեմատման կտվինք եսել, Դավիթ մարգարեելի դիչի մախնան, որովհետև դու իմ ողքիս ես դեր, հուցուղը ձիստ իր առաջնորդ է, հուք համազանը դեր զորյան ավատներում մեջ է իր առաջնորդ է մեր հայի ժողովուրդը, հուք համազանը որ մեզ քրիչ մեր մայրերում, մեր հայրերում, ձերերում մեջ տրված, ավազին վրա այդ հետը սորեցած մեզ ավատներում, այնպիսի առաջնորդ մնես, որ ով Աստված։ Նույնիսկ եթե մահվան թեմատման կտվին, պիտի չվախնամ։ Նույնիսկ եթե դարի հետ հայեր իր սպասեն արդարության պատասխանին, պիտի չվախնամ, որովհետև դու իմ ողքիս ես դեր։ Այսօր գալի դիրակի է մեր եկեղեցին մեջ, հայաստանյաց առաքելականի եկեղեցվո մեջ։ Գարմիրը աթալության կույնն է, նահատալության արյան կույնն է։ Քրիստոս թափեց իր արյունը մեր կրկության համար։ Քրիստոս եղավ առաջնորդը, խաղաղության առաջնորդը, մատակարարը, որպեսզի թույն առաջնորդուհիս և կրկվիս։ Այսօրվա ավետարանի մեջ գաթացինք, որ գսեք ավետարանիչը, այն անձը, որ գտսեք Քրիստոսի անունը, նույնիսկ հերեզմաններում մեջ է դուրս պիտի քան և հարություն պիտի առնել։ Մեր ժողովուրդը երեք և դարիներ շարունակ և այսօր մանավանդ լսեց հարության գանչը, Աստուծո ցայնը լսեց և հարություն արի մանավանդ երեք Ամերիկայի մեջ։ Հետևաբար սիրելիներ, այդ հարության հոգիով կաչալերվի, չտրվնի, նույնիսկ եթե մեր աղոթները ուշ պատասխանվի։ Աստված եթե իր ուսացող սրտերը ամոթի չի ցկեր, ով խաղաղության իշխան, թում դուր ես խաղաղություն, մեր անձը, մեր ընտանիքը, մեր քարիգանները քու խաղաղությանը գալով լինի, ով հոգներու խաղաղության առաջնորդ, թում ուղեներ քայլեր քեզի խաղանը բարուկիսը, մենք միշտ փոթորիկներու իմաստը գտնվի դեր Աստված, մեր դասկազամուտության, մեր քարավանության աջարով, թում զորացու մեր հավատքը, որ երբեք չի զուրանան քեզ պարապանելու, թում շնորհել մեզ խաղաղություն, ով խաղաղության աղբյուր, այսօր վաղը հավիտյանը մինչև հավիտյան, ամեն։ Երկուն ես համարձակած այն կարմարով, հանալս կերանս մեր, կարտալս ես երտավորս հայր, երկեր եվ ասեր։ Thank you.
Thank you.
Alleluia, Alleluia. I chorots gartatsi arter terul zainimum. Yegitsin agansh kolosel zainagotits imots. Alleluia, orti chantio. Հելոց Քրիստոս Աստված, արահանգիս և ողորմությունը մեզ մեղավորածը շնորի աստողություն անցանած։ Եվ եվս կաղության ըսե աղաչեսու, բասը համպության դու պոսը աղաչեսու գսպրգիչում են Քրիստոս, զիսնոսան կարտվան ըսե,
Հիշյա Պետիխարսյան ներ նաև զղոգիսըն, ջեիկը Կավարյանի, Հրամուշ Սորապյանի, Հազարով Սեպյան Հագով, Վարդի թեր անդրանիկ աչի բարուշ Ատանեսյաններու, Մատևոս և Սավեն Սորապյաններու, Եվա Սեպանյանի, Վանի և Հարդատ Գրիգորյաններու, Անուշ Մելիք Մուշկանմարյան Սարգսյանի, Սարգիս Երիսապետ Արսեն Գրիգոր, Վարդգես Անդրանիկ Հարդեսյաններու, Սոսիկ Գրիգորյանի, Աբրահամ Հագով Հովսեփ Երան Բերջ, Հովսեփ Հակոբյաններու, Աստիկ Ելիազարյանի, Օհան Նեմոբյանի, Դուդյա Չապրյանի, Ավետիս Ավետիսյանի, Լուսին Բալաբանյան Քեջիրյանի, Մարիմիրասյան Բուրիեի, Աննա Բուրիեի, Վարուժան Սերոբ Ելիազարյանի, Էսվիրաս Ավյանի, Գարաբեր Մդրդիչ Չրթյանի, Չրչյանի, Թաքուհի Մադիրոսյանի, Թևոր Հակոբյանի, Ստիվ Հարսելյանի, Սուրեն Երեցյանի, Անդրանիկ Իտունջյանի, Ֆլորա Քեջիրյանի, Օլգա Բարդարախանի, Սերգեյ Լովիկ Բաբայաններու և Օվա Յակուբով Բաբայի, Անուշաբան և Արմենուհի Գրիգորյաններու, Իշյա Հակոբյան Հարսյան Աթայության, Հարարժանի Օրութիան, Հարութիան և Օրութիան Եղած, Հասատուրյան Բայդարածում Սուրբ Քրիստու Հաչաբոնյան, Հասում, Ձիգուես Դեր և Արարիչ Ամենեցում, Կարդավոր Կենթանիած և Մելերոց, Եվ Քեզ Հայր և Վատ, Իշխանություն և Ալի, Այջը և Միշեղակի Դյանս, Ավիենից, Ամեն։ Օրդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, Ամեն։ Զորություն է Փառք Ավիդյանս ամեն։ Օրնեցիցս դեր, ամենայն ժամ, օրնություն նորայի պերան մեր։ Օրդյան երերու իշնորած սկողքույն, եր այդ աղորդյուն, եր դեր Իսուս Քրիստոս, եր ինձ ենձ ենձ ամենեսյան։ Ամեն։